2025 թվականի սեպտեմբերի արդյունքներով, որովհետև կախված ծառաբեռնվածություններից երևի փոխվում են։ Հայաստանում այսօր սեպտեմբերի դրությամբ կա 2118 ուսուցիչ, որը ստանում է 300,000-ից մինչև 400,000 դրամ աշխատավարձ։ 863 ուսուցիչ ստանում է 400,000-ից մինչև 500,000 դրամ աշխատավարձ։ 109 ուսուցիչ ստանում է 500,000-ից ներողություն եմ խնդրում, ոչ թե վարձատրություն, ճիշտ բառը վարձատրությունն է, այսօր ինձ նախարարությունից զգուշացրեցին, որ չասեմ աշխատավարձ, ասեմ վարձատրություն, խոսքը վարձատրության մասին է, որովհետև տարբեր բաներ կան, ներառյալ տարակարգ եւ այլն եւ այլն։ Ուրեմն խնդրում եմ աշխատավարձ բառի փոխարեն կարդալ վարձատրություն։ Ուրեմն 2118 ուսուցիչ 300,000-ից մինչև 400,000 դրամ վարձատրություն, 863 ուսուցիչ 400,000-ից մինչև 500,000 դրամ վարձատրություն, 109 ուսուցիչ 500,000-ից մինչև 600,000 դրամ վարձատրություն, 22 ուսուցիչ 600,000-ից մինչև 700,000 դրամ վարձատրություն եւ 2 ուսուցիչ 700,000 դրամ եւ ավել վարձատրություն։ Այսինքն ընդ որում, հիմա տեսեք, երկու ուսուցիչ ունենք, որ 700,000 դրամ եւ ավել վարձատրություն են ստանում, ես նախարարի հետ քննարկում եմ, ասում եմ այն ինչ որ անում են այս երկու ուսուցիչները մեր հարգելի եւ ստանում են 700,000 դրամից ավել ամեն ամիս ստանում են 700,000 դրամ եւ ավել վարձատրություն։ Սա կարող է ցանկացած ուսուցչի հասանելի գործընթաց է, թե ինչ որ մի բան կա, որը հասանելի է միայն եւ միայն բացառապես նշված երկու ուսուցիչներին եւ բնականաբար նույնը հասանելի է ինչ որ իրենք անում են եւ ստանում են հասանելի է նաեւ մյուս բոլոր ուսուցիչներին։ Սա շատ կարեւոր արձանագրում է, այսինքն այսօր Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչը կարող է ստանալ 700,000 դրամ եւ ավել վարձատրություն։